विरोधी आदम बेचान अग्रेसर Սիրելի հայրենակիցներ, այս պահին խոսք ուզում եմ փոխանցել Հայ-Ղափոխական Դաշնակցության բյուրոյի Հայդատի կենտրոնական գրասենյակի հատուկ ծրագրերի պատասխանատու պարոն Գևոր Ղուկասյանին, որից հետո նա Ֆրանսիայի դեսպանատան աշխատակիցներին կփոխանցի մեր պահանջով դամակը։ Սիրելի հայրենակիցներ, իդեմս Բաքվում պանդադարված մեր եղբայրների, իդեմս Բաքվում պանդադարված Արցախի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության այսօր Բաքվում պատանդ է, Բաքվում գերի է մեր ժողովրդի հավաքական խիղճն ու արժանապատվությունը։ Դրա համար պայքարը բոլոր հարցություններում հնարավոր բոլոր ձևերով կեսական անհրաժեշտության և արժանապատվության հարց է։ Սա բարդ պայքար է, մեր դեմ կանգնած ուժերը թույլ ուժեր չեն, բայց մենք այս հարցում ընկրկելու իրավունք չունենք։ Բաքվում պատանդարված են մարդիկ, և ես շատ հստակ ուզում եմ ընդգծել, որոնց հետ տարիներ շարունակ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ երկրների կառավարությունների պաշտոնական ներկայացուցիչները խաղաղության բանակցություններ են վարել։ Այսինքն, և Ֆրանսիան, և Ամերիկայի Միացյալ Նահանգները, և Ռուսաստանը, և ԵԱՀԿ-ն ինքնին որպես Եվրոպայում անվտանգության ապահովման գործում կարևոր ազդեցություն ունեցող կազմակերպություն ընդունել են Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության լեգիտիմությունը իրենց պաշտոնների, իրենց հանգամանքների բերմամբ։ Եվ այս իրավիճակում մենք առաջին հերթին ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ երկրներից, այդ թվում Ֆրանսիայից, պահանջում ենք, հորդորում ենք, որպեսզի նրանք օգտագործելով նաև ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության հանգամանքը հետամուտ լինել այն հարցերի լուսմանը, որոնք խորացել են Ղարաբաղյան հակամարտության ներկահանգրվանում։ Ադրբեջանի կողմից ուժի կիրառման արդյունքում Ղարաբաղյան հակամարտությունը չի լուծվել, ավելին խորացել են հակամարտության հետևանքները, և այն, ինչի մասին մենք այսօր խոսում ենք, հենց հակամարտության հետևանքների խորացումն է նշանակում։ Մենք բոլորս այստեղ շատ լավ հասկանում ենք, որ միջազգային հարաբերություններում ներկայումս տուրբուլենտ վիճակ է, խառնաշփոթ է, բայց ԵԱՀԿ Միսկի խումբը որպես այդպիսին չի դադարել իր գոյությունը, և այդ առումով մենք ակնկալում ենք համանախագահ պետությունների հստակ դիրքորոշումը։ Գալով ֆրանսիական կողմին, մենք մեր գնահատանքն ենք հայտնում Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոյի կողմից COP29-ը բոյկոտելու որոշման մասին, և մենք ակնկալում ենք ֆրանսիական կողմից ցածր մասնակցություն կամ առհասարակ բոյկոտ։ Մասնակցության դեպքում ակնկալում ենք այնպիսի հարցերի բարձրաձայնում, որոնք վերաբերում են հայ գերիներին, որոնք վերաբերում են Արցախի մշակութային ժառանգության պաշտպանությանը, որոնք վերաբերում են արցախահայության վերադարձի իրավունքի իրականացմանը, համաձայն արդարադատության միջազգային դատարանի 2023 թվականի նոյեմբերի 17-ի որոշման։ Մենք ակնկալում ենք ադրբեջանական օկուպացիոն ուժերի դուրսբերման պահանջ Հայաստանի Հանրապետությունից։ Սիրելի հայրենակիցներ, այս COP29-ը հնարավորություն է, հնարավորություն է Ադրբեջանի վրա ներկայումս էլ առկա միջազգային ճնշումը առավել առարկայացնելու։ Բաքվում ամեն ինչ անելու է, որ այս միջոցառմամբ փորձի փոքրին շփկել ցեղասպանի էթնիկ զտման հանցագործություն կատարողի իր դեմքն ու էությունը։ Մեր աշխատանքն է թույլ չտալ դա, և Հայդատի հանձնախմբերի ու գրասենյակների համաշխարհային ցանցը վերջին կես տարվա ընթացքում, սկզբում ոչ բացահայտ, հետո արդեն բացահայտ, միջազգային տարբեր կազմակերպությունների, տարբեր երկրների հետ, իրավապաշտպան տարբեր կազմակերպությունների հետ տևական աշխատանքներ իրականացնել, որպեսզի Բաքվի բռնապետը այս COP29-ը չկարողանա օգտագործել սեփական վարկանիշը փրկելու համար։ Թույլ տվեք զգուշավոր լավատեսությամբ ընդգծել, որ այս COP29-ը նման չի լինելու նախկին COP-երի, կլիմայի փոփոխության նախկին համաժողովներին, բայց ադրբեջանական պրոպագանդան փորձելու է ամեն ինչ անել հակառակը ապացուցելու համար, և այստեղ է, որ մենք դիմում ենք մեր բարեկամ պետություններին, այդ թվում նաև առաջիններից մեկին Ֆրանսիային, թույլ չտալու դա, թույլ չտալու, որ կլիմայական փոփոխությանը նվիրված միջոցառումը ծառայի բռնապետության դեմքի սրբագրմանը, և այդ առումով մեր նամակը ներկա հիմա ցանկանում ենք հանձնել դեսպանատան աշխատակիցներին։
Ազատություն գերիներին! Ազատություն գերիներին! Ադրբեջան օկուպատ! Ադրբեջան ցեղասպան! Ադրբեջան ագրեսոր! Սիրելի հայրենակիցներ, այս պահին պարոն Կասյանը նամակը կհանձնի Ֆրանսիայի դեսպանատան աշխատակիցներին, որից հետո այստեղից երթով կշարժվենք դեպի Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատուն։ Ազատություն գերիների! Ազատություն գերիների! Ադրբեջան ագրեսոր! Ադրբեջան օկուպատ! Ադրբեջան ցեղասպան! Хорошую трофею, хорошую.